Այ ապրես, տեսնում ես, որ ասում եք ստացվի։ Կներես, հա, որ անընդհատ քեզ եմ դիմում, անհանգստացնում եմ քեզ։ Չէ, ի՞նչ անհանգստացնել։ Ես քեզ ասել եմ, ինչ հարց որ լինի, հանգիստ կարող ես ինձ ասել։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Անի ջան, կմոտենաս։ Հիմա կգամ։ Ալո։ Սարա ջան, այն դեղերի ցանկը որ ուղարկել էիր, ամբողջը մանրամասնությամբ մաման ճշտելա։ Վտանգավոր դեղեր են։ Դե հիմնականում հանգստացնող միջոցներ են, բայց չարաշահումը բնականաբար խիստ վտանգավոր կարող է լինել։ Բժշկի ցուցմամբ են դուրս գրվում ու լավ պրեպարատներ են։ Ուղակի քանակը շատ էր, դրա համար մաման ամեն դեղի նկարագիր գրել ու ֆայլա սարքել, ես էլ ուղարկել եմ քեզ։ Հա, պարզա, շնորհակալ եմ շատ, հիմա կնայեմ։ Խնդրեմ։ Տարօրինակ առաջին հայացքից վտանգավոր չեն։ Սարա, վերստեղ ինչ ես։ Լավ, քանի որ այստեղ ես, Անին ներսում ա, օգնիր, լավ։ Հա, հիմա կգնամ։